Բարև ձեզ, սա կրթության տապանն է, և այսօր մենք խոսելու ենք պատմության մասին, քանի որ մեր հյուրն է, Արաս Սանջյանը, պատմական գիտությունների դոկտոր, այլապես PhD, որը ղեկավարում է Միչիգանի համալսարանի Դիլբորնի մասնաճյուղի հայագիտական հետազոտությունների կենտրոնը։ Բարև ձեզ, պարոն Սանջյան։ Շատ ուրախ եմ այսօր ձեզ այստեղ տեսնել, և դա իրականում ունի պատճառ, որովհետև մեզ բոլորիս իրապես հետաքրքրում է և ինչ-որ չափով հասարակության որոշ շերտին նաև անհանգստացնում է պատմության և առավելապես հայոց պատմության դասավանդումը դպրոցներում։ Ես մի փոքր ներածություն անեմ, փորձեմ ներկայացնել, որն է իմ տեսակետից այդ խնդիրը, և ընկալման, և բովանդակային խնդիրը։ Տեսեք, պատմությունը կարծես թե երկու նպատակ է հետապնդում, համենեն դեպս որպես դպրոցական առարկա։ Մի նպատակը դա այն է, ինչ որ արել են ցեղերը դեռ այն հեռու ժամանակներից, երբ սերնդեսերունդ փոխանցվել է ցեղի պատմությունը, որը ծնողները պատմել են երեխաներին խարույկի շուրջ, որի շնորհիվ փոխանցվել է նաև այդ պատկանելության զգացողությունը, ինքնության զգացողությունը, կապվածությունը այդ հերոսական պատմությունների հետ, որից եկել է նաև այդ ապագայում ցեղի նպատակներին ծառայելու, ցեղի նպատակներից գործելու մտայնությունը, մոտեցումը, հոգեբանությունը, այդ ամենը մի խոսքով մարդու ձևավորելու ճանապարհ է դա։ Բայց նաև կա երկրորդ նպատակ, որը արդեն ժամանակակից նպատակ է, որ այն ժամանակ չի եղել բնականաբար, դա պատմությունը որպես գիտություն, որը ենթադրում է քննադատական մոտեցում, որը ենթադրում է վարկածներ, որը ենթադրում է ոչ միանշանակ վերլուծություն, որը հեղինակային մոտեցում ունի շատ հաճախ, և գալիս է նաև պատմական հեղինակության տեսանկյունը դիտարկելու կարևորությունից։ Այս ամենը ինչպես կարելի է համադրել մի առարկայի մեջ ձեր տեսակետից, և ինչ տարբերություն կա այս առումով հին և նոր չափորոշիչների մեջ, որտեղ գիտեմ, որ դրանում դուք մասնակցություն և ունեցել եք, և ազդեցություն եք ունեցել, և նաև ունեք ձեր հստակ վերաբերմունք այդ ամենին։ Պատմությունը իբրև գիտություն գրնանգսել, որ եթե երտան Քրիստոսի առաջին երրորդը, դու գիտես նա ինչ ոչ չափով նաև գիտնական էր, մեր իրականության բարակային անպայմանորեն խորենացի մոտ որոշակի մեթոդապանություն գա անցյալը վերականգնելու, բայց բնականորեն միջազգային այսպես չափանիշներու հաստատումը ավելի շատ 10-րդ դարու երկրորդ կեսի արդյունք է, և այդ ժամանակ է, որ ասենք հիմնականը գաբի Լեոպոլդ ֆոն Ռանքեի անվան հետ, և այդ ժամանակն է, որ այս պատմականության դպրոցն է, որ հայ իրականության մեջ կսկսի նաև ներգայանալ, և այդ դպրոցի իհարկե գլխավոր թեմքերը այն թեմքերն էին, որոնք առաջին դարերուն դարձան Երևանի Պետական Համալսարանի դասախոսները, մինչև 50-ական թվականներով սկսվի, որ բնական պայմաններով դարիք արին և մահացան։ Ասենք Մանանդյան անոնցում է մեկն է, Աշոտ Հովանեսյանը քիչ ավելի երկար ունեցավ կյանք։ Այդ սիստեման շուշտ գա, և ցանկացած գրթական ծրագիր բնականորեն այդպես հավաքական ինքնավստահություն սերմանելու դար կբարունակե, այսինքն այնպես չէ, որ դպրոցական դասակիր կգրնա բացարձակապես զուտ գիտական ըլլալ, անպայմանորեն ինչ որտեղ քո ապրած հավաքականությանդ պետության, հայրենիքին, ազգության և այլն սերմանելու բաժինը ունի, բայց նույնիսկ ան իհարկե ժամանակի ընթացքին փոխված է։ Ասենք առնենք Ամերիկայի բարական, ուր հասարակությունը մնա, որ քիչ ավելի ազատ կքննադատե ինքզին, քան այլ հասարակություններ, ամերիկյան պատմությունը սկիզբը քրած են ով իշխող, սպիտակամորթ, դասագարկը, չէ՞, նույնիսկ թերևս որոշ ստրգադերեր հալ, կամ ավելի ուշ ասենք այդ քաղաքացիական պատերազմի հաստատված քաղաքական իրավիճակի գոմնագից չատակով անցինք, բայց ինչպես և շատ արևմտյան երկիրներում, որոնք իբրև քաղաքատիրության հետևանք իրենք դարձան բազմազգ, առավել ևս ընկերային փոփոխությունները, ասենք կանանց թերի բարձրացումը հասարակական ոլորտեն ներս և այլն, որոշակի փոփոխություններով ենթարկվեցավ։ Եվ օրինակ Ամերիկայի մեջ ադիգա կնշեմ, որ այդ ավանդական դեսագետը, թե Ամերիկան
հաջողություններով հասնելու երգիրն է, թե Ամերիկան ինչ որ միջազգային մեծ առաքելություն ունի, ազատագանության, ազատ տնտեսության, ժողովրդավարության խաղապարները դարձելու եւ այլն, քիչ մայթ միակից, ասենք, մեծ բադումը, մետանարատիվը սկսավ հարցականի դա գարնվել, որովհետեւ Ամերիկայի հասարակության նոր դարերը, հատկապես ներքաղթող դարերը, առավել եւս բռնությամբ ամերիկացի դարձած քնիգները եւ ստրուգներու ժարանքները, որոնք ի վերջո իրենց իրենք կդան հագարակ իրենց կամքին այդ հասարակության մեջ, ամեն մեկը ուզեց իր թերը ունենալ նաեւ բազմակրության մեջ։ Նույնիսկ այդ բայկարը, որ այսօր Ամերիկա հայ քաղուտը կդանի, թե անպայմանորեն պետք է գրտական ծրագրի մեջ հիշադակվի եւ փոքրիկ դեղ դրվի հայոց ցեղասպանության, այդ ամբողջ ավելի մեծ շարժման արդյունք է։ Եվ նա ասում է, որ նույնիսկ այդ մեծ բադումը սկսած է խարխլվել, որովհետև ամեն ամերիկացի նոր քաղտական կամ նոր ժարանկը այդ ամերիկացիներու զարգացումը, ասենք, սպանացիներ, հետո անգլիացի քաղուտադերեր, հետո անչադական շարժում, անգախությունը, այդ ամբողջ իր պատմության մաս չի գազմեր, եւ երբ որ տասարանգը մտնես, լսարանգը մտնես ու գտեսնես այդ բազմազգ զանգվածը, դարբեր ուրեմն թամակամասերը եկած եւ այլ, ամեն գրեթե ամեն մեկուն իր բաժինը պիտի դաս, այսինքն պիտի խոսիս Վիետնամի մասին, պիտի խոսիս Չինաստանի մասին, պիտի խոսիս Հնդկաստանի մասին, պիտի խոսիս Աֆրիկայի մասին, պիտի խոսիս կենտրոնական Ամերիկայի մասին, որ ամբողջ շրջաններին ցուն ուսանողներ ունիս։ Եվ բնական շատ գուրախանան, երբ հայր տքա իրենց մշակույթին, ունեցած են նաև հայեր, որոնք այնման գուզեն նշել դեղը, որ իրենք հայ են։ Այդ ամբողջ չգա եւ ամեն ազգի մեջ պիտի ըլլա, բայց հոս նաև սահմանը պետք է տնեք հիդությունը։ Եվ եթե Հայաստանի մեջ մենք քիչ մը խնդիրներ ունի վերջին 30 տարիներուն, այն է, որ մեր բազմակիտական միտքը մասամբ իր բանջկոտուտենեն եւ բզախնդուտենեն նահանջաբրեց հասարակության հայրենասիրական բանջները փավարարելու իմաստով։ Եվ այդ իմաստով որոշ աշխատություններ ես կգարձեմ, որ եթե հայրենասիրական շղարշեն հերացնենք, միջազգային քննադատության չեն թիմանար և համոզիչ չեն այդ շրջանագեն դուրս։ Ուրեմն բալանսը պետք է անպայմանորեն պահել և հակամես խոսած գրթական համագարքի մեջն է, և նոր չափորոշիչերուն լավագույն գետը գա այն է, որ գրթություն միտի չլա բազմության դասավանդությունը, ինչպես որ մինչև հիմա էր։ Ինչպես գիտենք, երկու անգամ դպրոցում գանձնեին աշակերտները, մեկը հիմնական դպրոց և մեկ ավակ դպրոց։ Առավել եւս համաբուհական համագարքի մեջ ալ մեկ արարգ հայոց բազմություն բարդատիր էր, չէ՞։ Այդ բարդատրանքը գարաբարությունը վերցուց, բայց իհարկե ֆակուլտետները դրանին ունին իրավասությունը բահելու ադիգա, այսինքն եւ պահում են շատ։ Շատերը պահում են բնականաբար։ Այդ իմաստով խնդիրը նաեւ այն էր, որ այս 3 ցիկլերը նույն հերինակներ ունեին, այսինքն իսկապես գրկնություն էր եւ իսկապես նոր մտածողության դեղ չգար երկրորդ եւ երրորդ հանքրվաներուն, երբ որ նյութը կնկարվեր։ Ադիգա բավականին կարևոր փոփոխություն մնե եւ անշուշտ նոր մարդահրավերներ են, բայց բնականաբար հայոց բազմությունը եւ ոչ ցանկ ազգային բազմություն պետք է քրվի բարեկամի դիրքերեն։ Նույնիսկ քննադատությունը լա հայրական քննադատություն այլապես իմաստ չունի, այսինքն աշխարհի վրա իհարկե կա նաեւ այլ հայակիտությունը, որ մենք չենք ընդունիր, հայակիտությունը մեզ բասը, դա թրքադրբեջանական հայակիտություն։ Իհարկե հիմա Թուրքիո մեջ կան խումբ մարդիկ, որոնք իսկապես կփորձեն քիդական աշխատանքներ, բայց խոսքս այն հեղինակներով մասին է, որոնք կքրեն Ղարաբարության եւ Իշխող Վերնախավին դրամատուրգիան համաձայն։ Այդ հայակիտությունը ըստ էության ճշնամական հայակիտություն մնա, անիկա քրված է այսպես հայերը արհամարելու, նվաստացնելու համար քաղաքական բադվեր մնա։ Բնականաբար ադոր արդյունքները երբեք ընդանուր հայակիտության մեջ չեն գնար դեղ ունենալ, եւ ցանկացած ասկի համար։ Նույնպես եթե մինի քրես Թուրքիա Ադրբեջանի պատմությունը, չէ՞, մինի թայև նայես, դայև ինչ որտեղ Թուրքիա Ադրբեջանի աչքով, այդ անգամ պետք է ասելուաբար, որ սա համընդանուր խնդիր մնա, զուտ հայկական խնդիր չէ, եւ այդ բալանսը դպրոցի մեջ բահեր է։ Իմարգե ավելի ուշ դարգակային գրնանք այդ հարցերը դարբեր ձևով մոդենալ հասարակության մեջ։ Գարելի է շատ այսպես սատրիչ ձևով քրել ինչ որ հագաբադմությունը, հասարակությունը ցնցելու համար կարևոր հարցեր բարձրացնելու, բայց երկի ադոր դեղը դպրոցական դասարանը չէ, ադիգա ուրեմն հրդրագիչ մնե, հեղինակ մնե եւ ինչ որ քննարկումներ են, թերևս մինչեւ հերոստատեսություն, բայց դպրոցական գրթությունը պետք է լինի արդեն ինչ որ որոշակի ձևով մարսված, ընդունված գիտություն։ Դպրոցական դասակիրքը նոր խաղապար
քննարկման տնելու հարց չէ։ Բուհական տասակիրն չի գնա, բայց բուհական տասարի քննարկումը արդեն կգարձեմ, որ գլա մագիստրասուրայի ոև արարգա գրնա ադիգա լալ, որ ուագի այդտեղ թու գտնես ոչ շատ հիմնավոր քաղապարը, բայց բարձրապես քրքրելու համար, որ մարդիկ նոր դեսանգյունեմը ինչ որ երևույթի նային։ Կարող եմ ես ենթադրել երկու բան, որ պատմության դասավանդումը երկու նախապայման ունի։ Մեկը հանրային կոնսենսուս, հանրային համաձայնություն այն հարցի շուրջ, թե մենք ինչպես ենք դա ներկայացնում մեր երեխաներին, որպեսզի չլինեն արճակատումներ ծնողների երեխաների, ծնողների ուսուցիչների միջև, եւ երկրորդը, որ մենք պետք է մի քիչ մեր ապագան պատկերացնենք, որտեղ շատ դժվար է գրել այսօրվա պատմությունը երեխայի համար ապրելու ապագան, որտեղ մենք իրեն ուսուցիչ բան սովորեցնելու, ուսուցանելու նպատակով ենք սա գրում, որպեսզի նա պատրաստ լինի ապագայի մարտահրավերներին։ Դրա համար մենք պետք է պատկերացնենք, թե մեր ազգի համընդհանուր ապագան ինչպիսին է լինելու, եւ դրա շուրջ ունենանք որոշակի համաձայնություն։ Այլապես ստացվում է, որ մենք տարբեր նարատիվներ ենք պատում երեխաներին, կամ ամեն ուսուցիչ մտնում է իր նպատակում, եւ նրանով իր սեփական կյանքի պատկերացումներից, իր սեփական ապագայի պատկերացումներից այն է կարևորում կամ շեշտադրում, որ ինքն է կարևորում եւ շեշտադրում։ Այ որքանով եք դուք կարծում, որ մեր պատմաբանները պետք է նպատակ ունենան այդ համընդհանուր կարծիքը, այդ համաձայնությանը բերել հանրությանը եւ այդ համաձայնությունը ներկայացնել երեխաների։ Քիչ խորհրդային եւ հետ խորհրդային փորձ անելով շատ զգուշ պետք է լինենք այստեղ կոնսենսուս բարի սահմանումին, որ չվերածվի ինչ որ խումբի մը գոմե բարդաթրվածության, եւ ասեմ, որ սա է կոնսենսուս։ Եվ Հայաստանի մեջ ճշմարտաբար այդ դիգակա, որ ունենք անհանգուր ժողովություն ու կամ միջապես։ Կոնսենսուսը լայն իմաստով այն է, որ բադմությունը ամբողջ աշխարհի վրա եղած մարդկության անգոմե թեփկերու ամբողջությունն է, և անհնարին է գրել այդ ամբողջ պատմությունը միասնական։ Ուրեմն ինչ որ դեպի անչադես, ինչ որ արեստական սահման մը պիտի գծես, որ այդ սահմանին վրա ապրողին համար արդեն իրականություն չէ, չէ՞։ Եթե որ մենք գծենք, թե այս է Հայաստանի եւ Վրաստանի սահմանը, երևի այդ քյուղերուն բնակիչներն ու այդ սահմանը շատ ավելի քիչ նշանակություն ունի, քան թե Թիֆլիս կամ Երևան նստողին համար։ Ուրեմն այդ կոնսենսուսի սահմանը ադիգա է, որ ինչը պիտի ընդգրկվի, եթե մենք արարգան գոչենք այսօր հայոց պատմություն, եւ ուրեմն այդ ինչը կմտնի այդ հայոցին դակ, չէ՞, եւ ինչ անհրաժեշտ է այդ հայերը եւ հայերուն փնորան երկիրը Հայաստանը, առավել եւս հայերու այսօրվա բնակչությունը, Հայաստանի հանրապետությունը եւ Արցախը այդ խնդրի մեջ։ Երկրորդ խնդիրը նաեւ մեզի համար, եթերս ուշ, բայց մեզի համար շատ ավելի կարեւոր, եւ իպեպես պիտի հայասի գսեմ, նաեւ ինչ որ դեղ բացադրել մեր բազմազանությունը, բացադրել օրինակի համար, թե ինչպես առաջացան տարբեր արևելայերենն ու արևմտահայերենը։ Քոնե բադմագան մասի մեջ այդ տարաշրջան ուսումնասիրությունը այս ժամանակ է, որ եղավ այս երևույթը, բացադրել ասենք տարբեր քաղաքներու հարաճացման պայմանները, բացադրել տարբեր փորձերը 1918-ին առ այսօր, երբ որ գա pedagogություն, անգախ, գիսանգախ կամ եւ դարձյալ անգախ, եւ ամեն մեկ այս բերություններեն, չէ՞, ունեցած է գաբերը սպիրկի հետ, սպիրկ հասկացողության փոփոխություն անգախութենեն հետո, երբ որ ինչ որ նախաբես կողոցը ներքին սպյուկ ինքն նույնպես դարձավ սովորական այլ սպյուկի նման, այս ամբողջ անպայմանորեն պետք է մտնեն, պետք է փաստադրել, որ ինչպես հարաճացան հայ գաթողիկը եւ հայ ավետարանական համայնքները, այսի այն բաները, որոնք մեր այսօրվա գյանքին հետ գաբունին, բնականաբար ավելի շատ դեղ պետք է դրվի, այն թեմաները, որոնց մասին մենք այսօր շատ կխոսենք, բնականաբար ավելի շատ դեղ պետք է դրվի։ Իմ դասավանդման մեջ օրինակի համար քրիստոնեությունը, հայ իղեցվով իբրև առանցին հաստատություն եւ եգեղեցի իր լեզվով, իր գրոնական դիսագադարություններով, իր թավանապանական ադամփոչին ստեղծումը, որ մի քանի թար դեված է, շատ կարևոր։ Վարդանանցի մասին, որով անոր մեծ խորհրդանշական թերը գա, չէ՞, մեր ընկալումներում մեջ, եւ չի բավարար մի անբադմեն, որ ինչ եղավ մինչեւ 451, այլ պետք է նայել, որ մենք անգե իվեր ինչպես կտեսնենք։ Երբ օրինակ արևմտա իրականության մեջ դատրեցավ վասակ անուն տնելը, դե արևելայր մեջ մեկ թե մի քանի վասակ հանդիպին, այսպիսի բաները նաև շատ կարևոր են, որպեսզի հասկնանք թրքախոսությունը, երբ մտավ, երբ բացեցավ, օդար կոնսեպտներ ինչպես մենք որտեգրեցինք, օրինակ խաչագիրներին ինչը մնաց մեզի հետ, արաբական դիրաբերություններին ինչը մնաց մեզի հետ, մեր լեզվին մեջ, մեր մշակույթին մեջ, որ անունները, որ շրջան են գուքան,
Այսօք շատ կարևոր խնդիր են հատկապես դպրոցական տարիքին։ Երեխաները գիտնան, որ դասարանի մեջ ունեցած անունները նաև հայ ժողովրդի մշակութային երկար փորձի հետևանքներն են։ Հովհաննես ես, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք։ Դասարանում ասենք գուցե մի հատ Իվան գա, որովհետև եղել է ռուսական ասպետության դա, գուցե բաբիկի անունը եղել է Իվան, ու որոշել նույնիսկ այսօր ես կհանդիպեմ Գարլեններով, որոնք նոր գծնին, չէ՞, բայց ադի փածադրելի է, որովհետև բաբիկի անունն է տրված։ Եվ դարձել է մեր պատմության մաս, այսին, այս կգարձեմ, որ հատկապես հիմնական դպրոցի, եւ հիմա որ ժամանակ նաեւ ավելացված է, ինչ կամ որ գիտեմ հայամադած նախորդի, այս բաները ավելի կարևոր են։ Ես ունեի անցյալի դասախոսությունը Երևանում, որ ինտերնետի վրա մարդիկ գտնան գտնել, իմ բանասենը, որ երկարաժամկետ, գուցե 1-2 հինգամյակ հետո մենք հայոց պատմությունը փոխենք հայոց պատմության մշակույթ առարգայի։ Անուշ քրագանթուն իր դեղը կունենա առանցին, եւ այլն, որովհետեւ հիմա համաշխարհային առումով մենք ավելի ու ավելի շատ մարդկային, ընկերային եւ մշակութային պատմության շեշտ կունենանք, եւ այդ քաղաքական պատմությունը, որը քերագշե դակավին հայ իրականության մեջ, քիչմը մոդայիկ չէ, այլևս դուրս։ Եվ եթե մենք ուզենք, որ աշխարհը խոսի նաեւ մեր մասին, մանավանդ որ մենք, ինչպես նաեւ Հայաստանի Տրացի Վրաստանը, ունենք երկարամյա հրավոր մշակույթ, որ շատ ժողովուրդներ ունին իրենց ինքնուրույն լեզվով, իրենց ինքնուրույն այփուփենով եւ այլն, ունենք շատ բան, որ այդտեղ գրնանք մասնակցիլ։ Մեր մշակութային գաբերը ասորեստանենը սկսյալ մինչեւ այսօր Ռուսիա, չէ՞, մեր շրջաբադող բոլոր բնություններուն հետ մեր պատմության մասն են, այնտեղ իրենց գնիկը թողած են։ Ասոնք ամբողջը պիտի պետք է անպայմանորեն այդ ծրագրի մեջ լա, որպեսի ուսանողը գիտնա, որ իր այսօրվա կյանքը պայմանավորված է որոշ չափով անցյալին եղած իրադարձություններով։ Ես կավելացնեի, որ եթե նայենք մեր կապը Ուրարտուի հետ ժամանակից Հայաստանի, ապա այն առաջնահերթորեն մշակութային է, ոչ այնքան քաղաքական, որտեղ այնտեղ քաղաքական անմիջական կապ չի հստակ չի կարելի գծել, բայց մշակութային կապը եւ ազդեցությունը հստակ կա Ուրարտուի մշակույթի, հայկական այսօրվա իրական մշակույթի, ամբողջ գիծը տեսանել է, թե մտնում ես թանգարան ու տեսնում ես ինչպես են վերածվել այն ժամանակվա գործերը, դարձել սկզբից հայկական, հետո արդեն ժամանակակցի, եւ ուզում ասեմ, որ այդ մշակութային կապը, որի մասին դուք խոսում եք, դա այն կարևոր հայացքն է, որը երեխային շատ ավելի հետաքրքիր է այդ հայացքով դիտել պատմությունը, ասենք ինչպես են ապրել հայերը իրական կենցաղի տեսակետից 15-րդ դարում, 17, թե ի տարբերություններ, թե ինչ է պատահել պալատներում եւ ինչ որ թագավորը ինչ որոշում է կասել, որքան զորք է գնացել եւ ինչպես է կռվել, մի խոսքով այդ համադրությունը իսկապես իմ տեսակետից շատ կարեւոր է։ Երկրորդը, մանավանդ որ հիմա ավակ դպրոցի դեպոր աշակերտ արդեն բավականին հասուն են, չէ՞, ավակ դպրոց, այսինքն 15-18 տարեկան, մենք երիտասարդներու մասին խոսենք, եթե այս նոր համակարգը պիտի, որ թղթովյա ընդունվեցավ, ես դեռ փորձարարականը, որ հիմա դավուշ կրեն, չեմ տեսած, այն ժամանակ ասին, որ դասակերպ պիտի պատրաստվի, ես այդ մասին կգնանք ավելի խոսիլ, երբ որ մենք ուսանողին պիտի տանք յուրաքանչյուր թեմայի շուրջ մի քանի տեքստ, չէ՞, գնա սկսնախ բյուրոլալ եւ գնա դարբեր պատմապաններու քրած դարբեր հայեցակետերով քննադատականները լան, դենդատրեմ այդպես միտելա, հոն այդ խնդիրները կան։ Օրինակ, երբ որ ես կխոսեի համալսարան, հատկապես երբ որ Բեյրութ կաշխատեի, հայ գազեր համալսարի ուսանողության մեծ մասը հայեր, այդ երևույթին շատ կխոր։ Արդենք Ուրարտու շրջանը օրինակ տվիք։ Ուրարտու մորցված էր մինչև 19-րդ դարու մեջ։ Միան 19-րդ դարու վերջավորության գրցանք գարտար ուրարտական սևակները, եւ այդ ուրարտուի տարաշրջանը պատվեցավ։ Ես նայած եմ մեր դասակիրքերը, որ երբ ուրարտուն գմտնեմ մեր դասակիրքերում մեջ, համենայնդեմ 1890-ականներուն գմտնեմ։ Եվ ինչ ասակետերուն գսեի, Նաիրի անունը չիգար ուրարտուեն եկավ մեզի, չէ՞, Հայաստանի մեջ ավելի շատ է ուրարտուի ներկայությունը, քան թե Սպիրկի մեջ։ Օրինակ Մենուա եւ Արխիշտի, դեր որի բան շատ տարածված անուններ են Հայաստանի մեջ, Սպիրկի մեջ ես չեմ հանդիպած, բայց Սպիրկի մեջ օրինակ Երեբունի անունով դարբեր Բարախում Բերգան, Սագանագա, սա ուրեմն ցույց կտա, որ ինչպես նաեւ կփոխվի մեր ընկալումը անցյալին հանդեպ, այդ խորհրդանիշները կփոխվին, եւ ասիկա ցույց տա, որ մենք այսօր վերընդ քրկեցինք մեզի ուրարտացիները։ Հիմա վերջի շրջանին, որ ադրբեջանի պատմություն եղավ, չէ՞, աղվաններն ուրարտացի մեջ քույտյուն չունին, որքան ադրբեջանցները ասեմ, որ աղվանները մեր նախնիներն են,
Գազեմ խնդիր բիդի չլար, խնդիրը եղավ երբ որ սկսան մոդենալ եւ ասել որ այս հայերեն հուշարձանը իրականության մեջ հայերեն քրված չէ, այլ ինչ որ աղբաներեն քրված է, հետո հայերը եղած եք ու այդ աղբաներենը թարգմանած եք հայերենի ու հետո չնչած եք բնակիրը, որ ոչ մեկ փաստ կա այսօր շուրջ, այնտեղն է որ սկսի խնդիրը։ Հիմա եթե ուրարդացիներ մնացած լայն, բիդի ընդունեին որ իրենք հայ են, թե ոչ չեն գիտեր։ Հա, եւրեմ աս երևույթները խոսելու խնդիր կա, եւ արդեն 15 տարեկան երիտասարդը, հավատքապես տասարանի լավ մասը, որոնք մի երտան բուհ, որոնց է մի մասը նաեւ աբակային մի երլան բադմապան կամ հասարակակետ, անոնք արդեն այդ տասարաններում մեջ իրենց տասախոսներին գրնան բավականին ձանր վիճակի մեջ, դեր իրենց շատ հետաքրական հարցումներով, որտեղ նաեւ այդ դարիքը փնդրդուկի դարիք է։ Այդ բաները, այո, այսինքն շատ անհրաժեշտ է բադմության մեջ այդ մտցնել այդ անհավասարակշռություն, իմբալանսը, թնել այն ինչ որ այսօր քեզի ավելաբար հետաքրքրական է քու հետաքրքրությունը ստեղծելու համար։ Երկրորդը, որ միշտ ադի գսեմ, աշակերտին հատկապես 15 տարեկան են վեր, չխորշիլ ասելու որ այս հարցին շուտ վեճ կա, եւ թերևս թուն գրնաս մասնագից ըլլալ այդ վեճին լուծմանը, գուցե թերևս թուն աբակային, եթե որոշես հմտանալ բադմության մեջ, հանց որոշես այդ հարցը թուն ուսումնասիրություն ունել, եւ անընդհատ ասել որ այսքան միակ զուտ հայկական չէ վեճ ըլլալը, թուլության արդյունք չէ, անվստահության արդյունք չէ, այլ ավելի պատասխանատվության արդյունք է։ Հիմա հրապարակիչները շատ կարևոր էին իբրև առաջին տուր, որպեսզի իրականանան թուն պետքունիս լավ դասակիրք, նույն պետքունիս լավ ուսուցիչ, եւ թուն պետքունիս նաեւ այդ նոր մեթոդին վարժեցնելու մարզիչներու հսկայական խումբ։ Ասոնցն է ոյ մեկ եթե թերի ըլլա, աշխատանքին արդյունքը լավ չէ։ Նույնիսկ աշխատանքին լավ արդյունք այնպես չէ, որ ամեն մարդ քերազանց պատմապան մի ըլլա։ Փորձն արելով որ Անգլիա, Ամերիկա, Գերմանիա, որ այս սիստեմը արդեն 80-ական թվականներեն կոնե գա, որոշ տեղերից 70-ականներեն իվեր գա։ Բայց այդ խնդիրանը, որ մենք հույս ունենք, որ դասարանի մեջ ավելի հետաքրքրություն կստեղծե, եւ մարդիկ կգնան դեսնել, որ այն փանավեճերը, որ այսօր մեր իրականության մեջ կան, անցյալի մեջ են փանավեճեր եղած են, եւ եթե մեկը հայ է եւ քեզի մեջ չի մտածել, ամենամարդն թավաճան չէ, հա, եւ ուրեմն այդ իմաստով կգարձեմ, որ կարևոր քայլ մնա, եւ շատ կարևոր պետք է ըլլա, թե ով որ պիտի պատրաստի այդ տեքստերը, ըլլա լայնախո, այսինքն այնտեղ ընդգրկե նաեւ տեքստեր, որոնց հանդեպ ինքը լուրջ վերաբահություն ունի։ Բայց որքան է որ գմնա գիսակիդական կամ գեսեն ավելի քիդական շրջանագի մեջ, գուցե տնել, որպեսզի ուսանողները դեսնեն այդ բազմազանությունը, դեսնեն որ ինչպես է աշխատանքը, ինչպես կհաստին այն եզրակացության, որոնք սկսում են եզրակացությունը գարտացին հիմնական դպրոցի մեջ, առանց մտածելու որ երբ որ կգրվի Հայաստանը միավորվեցավ Արդաշես առաջին ժամանակ, ինչ կնշանակի միավորվել եւ այլն։ Ադամ փողջի իհարկե շատ կարևոր է, եւ իմ նպատակս հատկապես պատերազմին հետո այս մտոլորտին մեջ այն է, որ մենք պետք ունենք ավելի հանդուրժող հասարակություն։ Իսկ երբ որ մեր խորհրդարանը կդեսնես, երբ կփորձես դեսնել որ ինչ են ինձ դարբերությունները, ու համարյա դարբերություն չես կդեր արդակի քաղաքականության մեջ, բայց կդեսնես այնքան ադելություն, քրեհություն եւ այլն, դեսնես որ ինչ որ բան սխալ է հասարակության մեջ, դպրոց առանց ինչի գնա լուծել այդ հարցը, բայց դպրոց այդ հարցը լուծելու մեջ օգնող ազդակներ են մեկը գրնալ։ Իմ կարծիքով, երբ որ մենք լայն դաշտ ենք ստեղծում, մարդիկ փնտում են ընդհանրություններ, երբ որ մենք դաշտը փոքրացնում ենք, մարդիկ սկսում են փնտրել տարբերություններ։ Մեր խնդիրը հենց այն դերին պատկերացնում, որ մեր գաղափարախոսությունը այնքան նեղ է, այնքան տեղ չեր տալիս մտքին, որ մարդիկ անթադ փորձում են մեկը մյուսից տարբերվել եւ հակասություններ փնտրել։ Իսկ այն պարգեն, որ դաշտը լայն է, մեծ աշխատանք է պահանջում մտքի, մարդիկ սկսում են համախմբել, մտածել ընդհանուր պատկերացումների մասին։ Ես կողմ եմ նրան, որ դինի բազմակարծություն, որտեղ հենց այդ բազմակարծության շնորհիվ է, որ ձևավորվում է ընդհանրությունը։ Դա ճանապարհ է։ Դու չես կարող թելադրել մարդկանց որևէ կարծիք, դու պետք է մարդկանց տաս հնարավորություն մտածելու, մտորելու, խոսելու դրա մասին եւ համախմբվելու ինչ որ մտքերի եւ գաղափարների շուրջ։ Ես մի հարց ունեի ձեզ տալու, սրա շարունակություն է։ Մեկ բզիկ միան ասեմ, որ ես կգարձեմ, որ հատկապես ավակ դպրոցին, գուցե եւ նաեւ հիմնական դպրոցի վերջին տասարաններուն, այսինքն իմին 8-ին եւ 9-ին, կարևոր է շեշտել նաեւ դարբերությունները։
մենք շատ կշեշտենք նմանությունները, եւ այդպեսով 4-րդ տարու Արշակ Թագավորն ու 20-րդ տարու Արասանջյանը շատ իրար նման գտան, բայց նաեւ մենք նաեւ գիտնանք, որ ինչպես փոխված է մեր ընկալումները, եւ այդ փոփոխությունները շատ բնական են, եւ աշխարհի տարբեր ժողովուրդներ եւս ունին, եւ բոլորս կգնանք մենք մեզի առնվազն կոնե Քրիստոսի առաջ 6-րդ տարեդ հայ ըլլալու, արմեն ըլլալու կոնսեպտը գա, չէ՞։ Հիմա երբ հայ բառը ստեղծված է, չենք գիտեր 5-րդ տարով հայերը արդեն երուկը իբրև հոմանիշ կկորդած էին, ուրեմն այդ ամբողջը դեսնել, որ հա գա նմանություններ, բայց դա գայ բազմաթիվ օրինակի համար, որ թագավոր մգնար իր աղջկան բսագին ժամանակ սահմանային 3 փետ օժիտ դալ փեսային, չէ՞։ Երևան պատկերացուցեք այսօր այդպիսի կոնսեպտը, եւ այլ ինչպիսի անընդունելի վիճակ կգնա։ Այս բաներով մասին եւս պետք է խոսին, որբեսի մեր հասարակությունը գիտա փոփոխականությունը, եւ որ ընդունիս փոփոխականությունը, գիտեմ, որ բանավեճներ ավելի հանդուրժող կլինեն։ Համաձայն եմ։ Հիմա մի հարց եմ տալ այս հանդուրժողականության գաղափարի շուրջ, որովհետև մենք գիտենք, որ մեր պատմական միտքը, ընդհանրապես մեր հումանիտար մարդաբանական առարկաները ծանր այսպես ազդեցություն ունեցել խորթային տարիների այդ գաղափարական ճնշումից, եւ այդ գաղափարական նեղ տեսլականը, տեսակետը, որը թելադրվել է եւ միայն որի շրջանում հնարավոր է զարգացնել միտքը, որից դեն հնարավորություն չկար, որովհետև դա պատժելի էր, դա հաստատ ծանը այսպեսի հետք է թողել, կնիք է թողել մեր պատմական մտածողության վրա։ Ինչ է կարծում, որքանով է, որ այդ ներկայիս այդ բազմակարծության պակասը, այդ թեադրողական մոտեցումը, որ կա եւ դասագրքերում, եւ ընդհանրապես հանրային դիսկուրսում պատմական, գալիս դրանից, եւ ինչ մենք պետք է ձեռնարկենք, որպեսզի դրանից ձերբազատվենք, որպեսզի մեր միտքը ստանա անհրաժեշտ ազատությունը ստեղծագործելու, նորը գտնելու, վերլուծելու, անկաշկանդ լինելու, արդար լինելու, եւ դրա շնորհիվ կարողանա տալ մեզ իրական, այլ ոչ թե հեքիաթային պատկերացումներ, թե ինչ մենք կարող ենք անել ապագայում, ինչպես կարող ենք առաջ գնալ դերներով մեր պատմական փորձից։ Հիմա եթե պատմության առնենք եւ դպրոցին վերադառնանք, իհարկե այդ ամբողջը պիտի լինի ավակ դպրոցի մեջ, որը բաժը, ուրեմն այդ բարակային երևի ուսանողը պիտի ունենա իր տեսակիրքը, որ հուսով եմ, որ նաև ապակային համալրվի վեբ կայքով, ուր նախարարությունը գտնի նոր նյութեր, որոնք հաստատվին ինչ-որ հանձնախումբի կողմէ, չէ՞, ավելի լայնացնելու այդ թեմաները, որ պիտի քննարկվին դասարանին մեջ։ Բայց հարգի ամեն ուսուցիչին նաև պետք է առանցին ուղեցույց հուշել, որ եթե ուսանողները այս հարցերը չբարձրացնեն, իրեն ինքնուրույն ինքը մշտի, որպեսզի այդ հարցերը բարձրանան, եւ այդտեղ այդ բազմազանությունը պետք է նշել։ Մեկ բան բայց նաեւ կարեւոր, ես իմ ուսանողական աշակերտական փորձից գիտեմ Լիբանանի մեջ, աշակերտը երբ որ գուկա ավակ դպրոց եւ նորեն կվերադառնա այդ արարգաներուն, պետք է վստահ լինի, որ իրեն երբեք չեն խաբել առաջինում, ուրեմն երբ որ հարցերը բարդ են, եւ մենք չենք ուզել այդ բարդությունը դալ, քանի որ մենք այստեղ խոսենք որ 5-6-7-րդ դասարանի աշակերտների հետ, շատ զգուշ պետք է ցևագերբել այդ նախատեսությունները, որ 5-6-րդ դասարանի աշակերտը չհասկնա դա նրբությունը, բայց երբ որ 10-րդին կա ուսուցիչը, բայց գցեք այնտեղ, դեսեք այնտեղ, երբ որ բադմությունը բադմեցին Գրիգոր Լուսավորիչի, գսես ըստ հայկական միջնադարյան ավանդույթի, չէ՞, եւ հետո կբադմես այնպես, ինչպես որ գա Քաթանկեղոսի մեջ։ Ես անոնցում եմ, որ չեմ գնալ պատկերացնել, որ մենք մեր ավանդույթները պիտի չիմանանք, որովհետեւ ավանդույթը գտնա բադմապանի աչքով վիճելի է լալ, բայց ավանդույթը գուկրականության թիմքն է, կու մշակույթի թիմքն է, կու նգարչության թիմքն է, ինչպես պիտի հասկնաս այդ ամբողջը։ Ճշմարտությունները փոխանցելու միջոց է, պարտադիր չէ, որ պատմությունը ճշմարիտ լինի, որպեսզի ճշմարտություն փոխանցի։ Այսինքն անհնարին է, որ մենք ասենք Թադյոսի եւ Բարտոլոմեոսի մասին ագնարգություն չունենք, երբ որ մեր եկեղեցին կընդունի զանգ իբրև իր պատմության մաս, թեև քիդականորեն գալի է լրջորեն վիճիլ այդ ամբողջ առաջին թարու արաքյալներու վերակրվող գործունեության մասին եւ այլն։ Այդ ամբողջ նա նաեւ պետք է լրջորեն մշակվի տասակիրքի ցևագերման ժամանակ, որբեսի աշակերտը զգա, որ հա ես այդ ժամանակ ավելի փոքր էի, ինձ ավելի բարձր ձևով բացատրած, բայց սխալ բան չեն ասած, հիմա որ ավելի բարձր եմ, ես այդ հարցը ինձ ավելի գմանամասն դվի, ադիգը նաեւ վստահության
պամ մգներ շնչ է աշագերդին իր գրթության վրա, հետո նաև իր փոքր դարիքի ունեցած թասադուին վրա, որ իհարկե շատ ավելի բարձ բացատրած է իրեն, այդ գաբնալ պետք է լա, հիմա չեմ գիտեր, որ պիտի այս թասակիրքերը դարբեր խմբեր կրեն, ով պիտի այդ ընդհանուր խմբակրումը ընեն, բայց այդպիսի հոգեպանական բահեր եւս պետք է անպայմանորեն հաշվի առնվին, որպեսզի նիհիլիզմի մամը չստեղծվի, հատկապես այդ դարիքի երիտասարդներուն, որ մեր ժամանակը բարաբի դվին, մեզի սուդեր սորբեցուցին, չէ, ադոնք սուդեր չէին, ադոնք իրականության ընկալման ձև մներ, որ հիմա թերևս չի, սա նույնն է, որ մի ժամանակ դու գահանդ բաբային կամ ծմեր բաբին հավատում էր, հիմա չես հավատում, բայց ծմեր բաբին հավատալը նաև ինչ էր, քեզանից պահանջ էր, որ դու լավաբրես, խելոքարես, ծմեր բաբին քեզ բաժում էր կամ խրախուսում էր, չէ, ինքը օգտակար էր քեզ այդ դարիքիդ համար, այս նույնը այսին պետք է շատ ըստակ ծերբով լա, որը լիբանյան թասակիրկերու բարակեն այդ բաները բավականին լավ նկատի առնված են, որ եթե առասպելները գնում այնպեսի ձևով գնեին, որ հետո որ զգաս, որ առասպելը իրականություն չէ, եթե երթայր կսկայեր, որ չէ այնտեղ նուրբ ձևով եղած էր այդ խնդիրը, այսինքն ասենք շատ կարևոր խնդիրներ են, ես շատ տակավին մեծ աշխատանք կտեսնեմ, ճիշտ է, ես անոնցմեի, որ առանց բանի ողջ ունեցի փոփոխություններ, չի նշանակի, որ ամեն ինչ կատարյալ էր, բայց որ հիմնական ցածկը այն է, որ դասերով դասը 11-12 մտցնել, էսե գրել, դասարանի մեջ ներկայացում ունել, մոտավորապես մոտ փանավոր պատմության ուսումնասիրությունը նորակ գա հիմա ավելցվեցավ քննարկումներին հետո, որ աշակերտը պիտի երթա և պիտի հարցնե իր հորը սերունդին, թե 88-91 թվականների Ղարաբաղյան շարժումը հանրահավաքները ինչպես կհիշես, չէ, այսինքն այդ ցավով գուցե երթայև բաբին հարցնե, որ գոլխոզի մեջ աշխատիլը ինչ կնշանակեր, կամ սովետական ժամանակ որ դբրոց գերտայիր, այսօր որ հիմա հայրս ես կամ մեծ հայրս ես, ինչով դարբեր կդեսնես իմ դբրոց երթալս, այդ բաները իհարկե շատ լավ է, որ առաջարկվեց, բայց շատ հղկվելու դեր կա, ամենալուրջ խնդիրները մեկ ինձի համար ամբողջ դարիմը թեմ չեմ, բայց սկիզ վերաբահությունս ասեմ, հետո ասեմ, որ ինչու գնդունիմ, ամբողջ դարիմը մեր աշակերտները պիտի 10-րդ դասարանին ուսումնասիրեն հայ պետականությունը, որ կսկսի ուրարտուեն և գավարդվի Գիլիգյո անգումով, Միջնադարյան և հին պետականություն ուսումնասիրեն, այսօր պետականությունը ուսումնասիրեն փնավ կապ չունի, ես կենտրոնում հասարակության մեջ իրենք պիտի անցնեն այսօրվա պետականության հիմունքները, չէ, բայց իրականության մեջ այսօրվա Հայաստանի պետականության հիմունքները գերտատեպի Վեստֆալիա, ցարական Ռուսաստան, հետո Պետրվային հեղափոխություն, Սեյմ, Հայաստանի Հանրապետություն, Տերբիսկոմեն, Պետրվային հեղափոխություն, Հոկտեմբերյան հեղափոխություն, Խորհրդային իշխանություն և Խորհրդային Հայաստան, և այդտեղ 20-ին հետ կմիանան 2-3 տարի անցած ժամանակները, ադիկա երբ ավելի ուշ թերևս կարելի է գամ արդեն 11-րդի թասակիրքի մեջ ավելի հստակ թդելն է, ներորդի, բայց նաև կհասկնամ, որ ինչու պետականություն անած է, որովհետև մենք այս կանթար պետականություն չունենալ է ետք, չէ, առաջին անգամն է, որ 30 տարի, առավել եւս ավելի վատ փորձարկումներ ենք չփորձել հետո, որ պատերազմն էր, չէ, որ մեզի այսպես ռեստարտի պատասխանատվության դակ դրա, որ շատ բանգավոր ճիշտ չէր, այս բաները պետք է շտկվին, որպեսի հաջորդ 30 տարին ավելի հաջո և ավելի արդյունավետ լինի, ադուր համար, բայց նաև իմ հույսս նաև այն է, որ անգամ որ այս սիստեմը ամրանա, գտարնանք անկրիոբես, ուր անգամ որ հմտությունները որոշվին, թե ինչ պետք է, ինչ հմտություն պիտի փոխանցե արարգան, կարելի է ունենալ 6-7 դարբեր թասեր, և ուսիչը գտնա ինքը ընդրել, որ ասենք թե 10-րդ դասարանի այս 3-ն ես այս պիտի ենեմ, որտեղ նույն հմտությունները պիտի փոխանցե, և նայած այդ դպրոցը, դնորենը, գուցե ծնողական խորհուրդը, իրենք որոշեն, որ այդ 3-ն որ մեկը, գտնալ, որ թասմը ավելի հարմար է Երևանի մեջ դալ, թասմը ավելի հարմար է մարզին մեջ դալ, նայած դեղական պայմաններուն, այդ բազմազանությունն էլ հուսով եմ, որ ժամանակի ընթացքին կմտնի, օրինակ նորարարություն տրված է Խորհրդային Հայաստան, որ լավ օրինակ է, որը շատ բան փոխվեցավ հայերականության մեջ, բայց նորարարությունն էլ 19-րդ դարը գտնալ, իմ գարձկոս ամենագարևոր դարը, որ մեր ինքնությունը փոխվեցավ գրոնական համայնքեն, թեպի այսպես ասկայր, գերմանական իմաստով կուլտուրնացիոն, չէ, մշակութային ասկի կաղապարը, ուր ուսանողին ասենք, որ գիտեք մինչև 1951 հետաքրքրված չէր ուսումնասիրելով հայ հետարոսական գրոնի պեպ առանցին տաս, միան 12-րդ կեսին սկսանք, ինչու սկսանք մեր երեխաները գոչել արա, աստղիկ, վահակն, որ նախավես
հազարավոր դարիներ խորենացին, հետո մեկը չերոք տախորձած այդ արունները։ Այսին այդ բանը գա, մեծ աշխատանք պետք է, ես գրեթե ամիս բնեհոս եմ, և այս անգամ գտեսնեմ, որ մեծ խանդաբարություն ունի, հանդիպեց ամարդկաց, որոք ինձ մոտիկ են, գրդայի հանդիպի ուրիշ մարդկաց են, որոք դարպեր, բայց գա մեր պանը խանդաբարությունը փոխելու ավելի շատ, քան մի քանի դարի առաջ էր։ Դեսնենք, փոփոխությունը միշտ վտանգավոր է, փոփոխության մեջ միշտ սխալներ գտնան ընլալ, եվրոպական սիստեմները շատ բաներ վերափոխեցին, և մենք պետք չունենք նույն սխալներուն երթալ, օրինակ անգլիո-բարակային յետպերին ինչ-որ մինիմում մսորվեցնելու անհրաժեշտությունը, որովհետև եթե միայն հմտություն սորվեցնես, վերջնարդյուն կլարգոր, որ անգլիացի ուսանողները շատ աշակերտը շատ հմուտ ընլալ, ասենք դեղական ուսումնասիրությունն էլ, իր թաղին պատմությունը քրել, իբրև ավարտական աշխատանք, և ստանալ ասենք դպրոցական վկայական, բայց Օլիվեր Քրոմվելը անունը լսած չլար, որ Օլիվեր Քրոմվելը իր տասը, իր փողոցի մեջ չեղած, ադուր համար մինիմում մգա, որ ետ պերվեցավ, որ իբրև անգլիացի քաղաքացի, անգլիական արժեքներ համարվողները, մեր Քրոմվելը սկրնա լալ, այնտեղ Ֆլորենս Նայնտինգելը գրնա լալ, Այզեկ Նյուտոնը, և այս ամբողջ անունները պիտի լսես տուն դպրոցի մեջ, որ հպարտը լաս նաև քո ինքնությանդ, որ այս մարդիկը որ Նյուտոն աշխարհին մենտան, միան անգլիո չէ, որ դվել է իր գիտելիքը, աշխարհին է դվել։ Այդ երևույթները անհրաժեշտ են, երբ որ մենք կնկատենք, որ մեր պատմությունը թասավանդելու Հայաստանի իրականության մեջ։ Շատ շնորհակալություն, ժամանակը մեկ անկթարթի նման թռավ, դեռ շատ թեմաներ կարող կուզենայի ձեզ հետ քննարկել, բայց ցավոք արդեն կրկնեմ, մեր ժամանակը սպառվել է, նաև շնորհակալություն մեր ընկերներին, որ եղաք մեզ հետ, ինչպես ինձ համար այս ժամանակ շատ արագ անցավ, ուսամ և ձեզ համար էր այն հետաքրքիր և ոգևորիչ, շնորհակալություն, որոնց այն ժամ, որ եկաք այսօր։ Այսինքն թեման է, որ երեք տարի հետո ալ գտնանք խոսիլ, որովհետև շարունակական թեմաները մեկն է։ Այո, շնորհակալություն հավերի համար, շնորհակալություն, շարունակեք դիտել մեր հաղորդումները, եղեք մեզ հետ, միջ անջորդ հանդիպում։